կարելի է Հայաստանը։ Բակն բարդ հարց է, քանի որ իրականում մենք ընդդիմություն այն ինչ պետք է լինի ընդդիմություն չունենք ցավոք սրտի։ Ընդդիմությունը ինչ է նշանակում, որ կա որևիցե մի քաղաքական ուժ, որը ունի քաղաքական հնարան, այսինքն մարդկանց ում հետ իրենք կիսում են թե գաղափարներ, թե արժեքներ, եւ միևնույն ժամանակ ճանապարհներ այդ արժեքները եւ գաղափարները արժեքները պաշտպանելու եւ գաղափարները առաջ տանելու։ Ցավոք սրտի մեզանում դա չկա, այսինքն մեզ հասարակությունը հավասարաչափ կիսված չի։ Քաղաքական ընդդիմության մասին կարելի է խոսել այն ժամանակ, երբ հասարակությունը ամբողջությամբ դուրս է գալիս ինչ-որ ճգնաժամից։ Հիմա մեզ մոտ ճգնաժամ, որում ճգնաժամը ինքն իրենով բարթանում է տարեց տարի։ Այժմ մենք չունենք հիմք, ուղղակի հիմք չունենք համարելու, որ մեզ մոտ կա քաղաքական ընդդիմություն։ Քաղաքական ընդդիմությունը մեզ մոտ դա ուժեր են, որոնք պայքարում են իշխանության համար։ Այսինքն դա սեփական շահերի համար, ոչ թե հասարակության շահերի համար։ Ամենալավ քաղաքական ընդդիմությունը, ինչքան որ դա տարօրինակ չթվա, դա ասեմ չգիտեմ, նույն հանրապետական կուսակցության ներսում, եթե առանձնանա ինչ-որ մի լիբերալ թև, դա կարա լինի ներքին կուսակցության ընդդիմություն, բայց լինի եւ դրա հաշվին, ասենք, հասարակությունը ինչ-որ թե զարգանա։ Համանամանտ նոր համանդրության պարագայում դա ավելի հնարավոր է, քան մոնկալ պայմանը։ Այսպես ես որևիցե ֆավորիտ չեմ տեսնում։ Ֆավորիտ քաղաքական ուժ պետք է լինի քաղաքական կուսակցություն։ Քաղաքական կուսակցությունը ենթադրում է, որ ինքը համապատասխանում է ինչ որ մի շարք, նույնիսկ ոչ թե մի, հա, մի շարք ֆակտորներ կան, մի շարք ինչ որ ինդիկատորներ կան, որոնք որոշում են քաղաքական կուսակցությունը։ Ցավոք սրտի չունեմ, ես փորձում եմ գտնել, չկա։ Եվ չեմ ակնկալում, որ մոտակա ժամանակը կլինի։ Իսկ այն ընդդիմության ընդդիմադիր քաղաքական ուժի տեսակը, որ կա Հայաստանում, հա, նրանք ովքեր պայքարում են իշխանության համար, Դաշնակցությունը, Բարգավաճ Հայաստանը, նաև ՕԵԿ, նրանց կարող եք համարել ընդդիմ։ Դաշնակցությունը միանշանակ եւ կուսակցությունն է, եւ ընդդիմությունը այն ինչ որ կոչվում է ընդդիմություն նորմալ, հա, օրինակ, չգիտեմ, բրիտանական պարլամենտում այն ինչ որ կոչվեր ընդդիմություն, դա դաշնակցություն է, ՕԵԿ-ը միանշանակ ոչ, ՕԵԿ-ը ֆիկցիա, ինքը գործում չունեցող բան։ Ինչ վերաբերում է Բարգավաճ Հայաստանին, դեռևս հայտնի չի։ Իրանք բացառությամբ դաշնակցությամբ բոլոր մնացածները, թե թվարկածները, թե այն ինչ որ կան, իրենք նորեն ճանապարհը սկսում կուսակցություն դառնալու։ Նրանցից շատերը չեն դառնա, նրանցից մի մասը կմիավորվի։ Դեռևս մենք ունենք անձերի շուրջ հավաքված ինչ որ զանգվածներ, հա, բացառությամբ եմ ասում դաշնակցությամբ։ Անկախ նրանից ոնց ենք մենք վերաբերվում, դաշնակցությունը մեր ամենահին կուսակցություններից մեկն է, միշտ անջատյալն է։ Եվ ասենք այն ինչ որ կոնկուրսից մնացել է, կարելի է դրան կուսակցություն չնարդեն, չգիտեմ ինչ, կան չկան, բայց դաշնակցության մոդելը ապացուցել է, որ ինքը անկախ ամեն ինչից ինքը մնում է կուսակցություն, ունի գաղափարներ, եւ պետք է նշել, որ դաշնակցությունը միակն էր, որը արեց սերնդափոխություն իրականում։ Մենք այժմ դրա վրա շատ ուշադրություն չենք դարձնում, բայց զուտ քաղաքագիտական տեսանկյունից, եթե ուզում եք ասենք ակադեմիական հետաքրքրության տեսանկյունից, սա մի հսկայական, մի կարևոր քայլ էր, որը հետսովետական տարածաշրջանում երբևիցե չի եղել, այսինքն սերնդափոխություն կուսակցության մեջ, որը քիչ թե շատ ընդդիմադիր է։ Իսկ խոսելով քաղաքական սերնդափոխության մասին ու առասարակական դիմադիր քաղաքական ուժերի, նոր քաղաքական ուժերը ձևավորված քաղաքացիական պայմանագրի լուսավոր Հայաստան, նաև Իգնան Միխայելի ձևավորած Ալիանսը, նրանք կարող են որևէ բան փոխել քաղաքական դաշտում, թեկուզ քաղաքական սերնդափոխության առումով։ Միանշանակ կարող են, ուղղակի այդ փոփոխությունները կունենան ինչ որ նշան, հա, կլինի պլուսի նշանով, թե մինուսի նշանով, այսինքն դու կարող ես ինչ որ անհետ քայլեր անես եւ դրանով իրականությունը փոխես։ Միևնույն ժամանակ դա կլինի բացասական այդ փոփոխությունը, բացասական գոնե ժամանակավոր, ասենց որ վերցնենք կարճ ժամանակահատվածում։ Դեռևս նոր կուսակցություններ, որոնք ձևավորում, ես չեմ համարում դրանց կուսակցություն։